Ուղիղ 3 տարի առաջ այսօրը տեղի է ունեցել մեր վերջին ժամանակների ամենաողբերգական իրադարձություններից մեկը, երբ 15 զինծառայողներ Ազատ գյուղում մի քանի րոպեների ընթացքում մահացան։ Ողբերգություն էր նաև այն, որ որևէ մեկը քաղաքական պատասխանատվության չենթարկվեց այս ողբերգության եւ զոհերի համար։ Ողբերգություն էր նաև այն հանգամանքը, որ ընդամենը մի քանի ժամ հետո Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ արդեն պաշտոնական վարկած հնչեցրեց։ Դա դարձավ հիմնական վարկածը եւ սկսեց առաջ մղվել իրավապահ համակարգի կողմից։ Ես որոշակի շփում ունեմ նաև զոհված զինծառայողների ծնողների հետ, ովքեր վստահաբար պնդում են մանրամասներին տեղյակ լինելով, որ չէին կարող տղաները 15 պատրաստված երիտասարդ չզգային կրակը, չզգային ծուխը եւ անշարժացած մնային անկողնու վրա։ Որևէ տարբերակ չի քննարկվել, դիվերսիայի տարբերակը, որևէ ցանկացած այլ տարբերակ։ Նիկոլ Փաշինյանը մի քանի ժամ հետո կառավարության նիստում հնչեցնում է տարբերակ, վարկած եւ միայն դա է, որ առաջ է քաշում։ Ես հիմա ուզում եմ ուշադրությունը հրավիրել իրավապահ համակարգին։ 15 երիտասարդներ չէին կարող անշարժացած մնալ, մինչ 10 եւ ավել րոպեների ընթացքում կրակը առաջ էր գնում։ Զբաղվեք իրական արդարադատությամբ։ Սա որպես հիմնական թեմա։ Պարոն Սարգսյան, ինձ համար մտահոգիչ էր ձեր որոշակի ագրեսիվ տոնայնությամբ պատասխանը իմ գործընկերոջ այն հարցին, որ մտահոգիչ են բանակում ոչ մարտական գործողությունների ժամանակ մահը։ Գիտեք ինչու եք այդպես խոսում։ Որտեւ այդ թվում 15 զինծառայող մահացավ եւ որևէ մեկը քաղաքական պատասխանատվություն չկրեց։ Այն ժամանակ, եթե որևէ մեկը քաղաքական պատասխանատվություն կրեր, այսօր այստեղից այսքան մեծ չէիք խոսա։ Շնորհակալություն։